Բարի երեկո բարեկամներ, Արցախի ամեն մի բնակավայր յուրօրինակ է իր ստեղծման պատմությամբ, միստուկացով, կենցաղով, իր սովորություններով ու չկրկնվող խոսակցականով։ Հադրութն այս առումով առանձնանում է իր հնամենիությամբ։ Հադրութի մասին մեզ հասած ամենավաղ հիշատակությունը վերաբերում է 1428 թվականին։ Պատմական Վայոց ձորի կենտրոն Եղեգիս քաղաքին մոտ գտնվող ճգնավորի քարանապատում ընթորինակվել է ձեռագիր մի ավետարան, որը գրող Եղյան ծագումով հադրութեցի է։ Եղյան իր մասին գրում է. «Աշխարհավ աղվանից եւ տեղավ դիզակեցի ու գեղա հադրութեցի»։ Միջին դարերում աղվանք էր կոչվում Քուր և Արաքս գետերի միջև ընկած ընդարձակ երկրամասը։ Դիզակն այդ աշխարհի գավառներից մեկն էր, որն ընդգրկում էր Իշխանագետից Արաքս ընկած տարածքը։ Ձեռագիրը գրվել է 1428 թվականին, այսինքն 586 տարի առաջ։ Եվ եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Եղիա Հադրութեցին այն գրել է հասուն տարիքում, կնշանակի, որ բնակավայրը առնվազն 600 տարեկան է։ Սա պատմական փաստ է։ Հադրութի մասին ավելի ուշ հիշատակում է Աբրահամ Աբեղան 1584 թվականին։ Այս ձեռագիրն էլ վկայում է, որ 16-ից 17-րդ դարերում բնակավայրը գրչության կենտրոն է եղել։ Դարերի պատմություն ունեցող Հադրութն առանձնանում է իր ճարտարապետությամբ։ Շրջկենտրոնի ճարտարապետական անցյալի պատկերն այսօր էլ կա, ակնառու է։ Հին թաղամասով մենք շրջեցինք տարեցմի Հադրութեցու ուղեկցությամբ, ով բնակավայրը հիմնադրողներից մեկի Խոջա Ստեփանի հետնորդներից է։ Առաջին Էլվերդուս Ավանիսինտոն, դանից տես Ղրիբաստներ նա, դանից էլ անե իմիտ Էլուշակեմ Սապալուցալար, դանից էլ Էլհասե Ղրիբաստնասո Ղրիբաստալար, որից հետո ուժե շկոլա, շկոլուց ներքևել Ժմհարաստներ նա, փողոցները ավելի վատ այլ, ինիլա մաղո մեքենա ենքախ մինակ ուրա Պեն ձին ուրբան պեննա պայտոնու տենց պեներով ճանապարհ կինացայեք։ Հետագա տարիների փաստեր շատ քիչ կան, նորից պահպանված մի գրության մեջ 16-րդ դարին պատկանող եւս ձեռագրի մասին է։ Լիանա Պետրոսյան, դիզակ թերթի խմբագիր, որը նույնպես վկայում է, որ Հադրութը եղել է ձեռագրերի կենտրոն, այստեղ զբաղվել են գրչությամբ եւ դա է փաստում նաեւ մոտակայքում գտնվող Թաղասեր գյուղից պահպանված ձեռագրերը եւ դրանից հետո արդեն հիշատակությունները գալիս են ավելի հետագայի շրջան, գալիս են 17-րդ դար, պահպանված է Դավիթ Բեկովի աշխատությունը, ուրեմն Հադրութի մասին, որը ամբողջությամբ ներկայացված է եւ տնտեսությունը, եւ կենցաղը, եւ բոլոր բարքերը, սովորությունները, աշխատանքը կատարված է ռուսերեն։ Ահա այստեղ կա մի հատված այդ ռուսական դպրոցի ուսուցիչ Դավիթ Բեկովի աշխատությունից, դա հենց առաջին էջն է գրքի հոդվածը, որտեղ սկզբնապես ներկայացված է, որ Հադրութ այն ժամանակ պատկանում էր Սոֆիա Մադաթվային, ներկայացված է, որ մի բարձրաստիճան զինվորականի կինն էր։ Եվ այնուհետև ներկայացված է Հադրութի առաջացման, անվանման առաջացումը, որը ունի պարսկա-արաբական ծագում, Հադրութ նշանակում է միջագետ, երկու գետերի միջև, եւ ահա այս գրքի գիրքը մեծ նշանակություն ունի, մեծ աշխատանք է կատարված այդ գրքում ու ներկայացնում է 19-րդ դարի Հադրութի ամբողջական կյանքի վերլուծությունը իրենից ներկայացնում։ Խոջա Ստեփան մերն հատ է, մեր նախապապն։ Իմ հարայի ինձ պատմա, ասում է Թիֆլիսից եկած է մեր նախապապը, Խոջա Ստեփան երկու աղբերն են, Խոջա Գյուրգյուր этеркохокие канста крикору карвасативе банакве чинасава бач хода Степана жовавора бол бол антаникнеоне менге хадур такес лох мер азгит менаха папи аз хода Степанит 1808 тилин ла им Харисаптанова отиераха ялал ойнакане мер азгин Чорсу махаталыр, чорсу манаталыр, амена покуру есімлен мертанымыз. Ռաֆիկ Բալոյան, Հադրութի բնակիչ։ Եվ մնացած տնտեսություններն վեցից, հինգից պակաս երախաչիլ, ինչքան որ դենց մի ազգում մեկը օնիլա 11 երախայապտեր, և բոլորն է սաղը մնացա, Ստեփանյան Հայկ էլա մերենալ, մեր ազգից։ Մեր Խոջա Ստեփանի ազգի տներն է բոլոր, Հայկը, Արտեմ, բոլոր, հեղափոխական է եղավ, Խոջա Ստեփանի սերունդից, լավ մարդալ է, ժողովրդական մարդալ է, հեղափոխական է, ստեղծուն սպան, ստեղծուն սպանալ իր, նախանց անպետք մարդեք ենլան, ստեղծուն սպանալ, ես ձեր չերքումս ընպերալ ուժե ճանապարհին աննուտ իրա իրը, Բոլշևիկացման այդ տարիներին այստեղ եւս Հադրութում այդ շարժումները սկսվեցին եւ նրանցից կարելի է նշել Շմավոն Դավթյանին, որը եղավ ակտիվ հեղափոխական գործիչ մեր շրջանում ու հետագայում արդեն նրա անվամբ շրջենտրոնում կառուցված անկումները վերանվանվեցին, հետո փողոցը եւ իր տունն էլ երկար տարիներ պահպանվում էր։ Ուրեմն հետաքրքիր է նշել, որ ահա այս ակումբը, որը Շմավոն Դավթյանի անունն է կրում եւ ահա այդ ակումբի աղջիկների գեղարվեստական ինքնագործունեության խմբից մի նկար 1940 թվականի այստեղ ներկայացված է, այս ակումբի շենքը պահպանվել է, չնայած ենթարկվել է վերանորոգման և գտնվում է Խորնախբյուրի հարակից տարածքում այդ 900 տարեկան սոսիների մոտ։ Ինտոները բոլորդ դենց է, ոչ թեջ ընտիրա, ոչ մի էլեկտրականը պեն այլալ հանցով միացնին, բոլորդ դենց է, պայտամդը գրակը նրա, եվ տոննած կացա, եվ իրաց կերակուրն ունիտ, կուբիկը պեն մոդում չիլ, արա ես նոր հանվեր տոնում կարուցար էլա, կուբիկ խոսկ չկա, ռուկնեա բոլորը, կետու կարերից, եվ պեն դա, եվ ասալա, փող չկտուվալի, թեմ ենդի իլար չի, Կերք էրալ, գրավերները շատերը էրա պեալ տները շինա, առաշ ծեմենտ պենչ է, լող գրավ այս, հիշկան հին տները, անեմ էր տանում հին երկու մետրը կանդալային, բոլդոզերը զորավա կանդը, ինք է խորդա կարերով բոլոր, կերը կանը կենումա, ուժղանումա, բայց ծեմենտը նահբարոտ, ենա յուրան սրոկ ոնը, սրոկը թմմեսա կինամա իսկու, ես տները հին ձևերնա, ոչ թեջ ընտիրալ, տանում էչին, ոչ էլեկտրականություն այլա, դենց այլ, կարուցալն դենց էլ, ողտագործալ, գերակուրան դղն իպալ, չայան դղն իպալ, տոնու թկցնելի համարա դենց այլ, նույնպես էլ առան է շկապնեն իչա, պատը շկապնեն, նինամ, սակսեղան, իտալեքեղան, պենուտին իլմլանդը, իսկ ես մեզ մոտ շկապերն է, Եվոնդե շակը պենում են էլ տին, ենա մերն էլ տենց է, բայց լող ծասկալա իմ հար պեները սվաղալ։ Պատալոկը դաժը հիմի տաղտակալ պենավ ծխումն չէ, իսկ առաջ լող վղայլ, վղը վերտարնում տակ են ժողորդը նստաց հացոտ։ Ես ծնուալում երեսնում ին թիվի, ենա մեր տոն կնասն ինքը, ին թաղամասում ենա կնաս, ես թեզա տոնում շինան, ես ողոլի։ Ռիմա Ավագյան, Հադրութի բնակիչ։ Դուսք եկալին դաղան, ենա մեր տոնը կնաս, մեր հիրվաների լալին բարիշնան ալալ, բեն հայկանուսն ալալ, են մին հայկանուսն ալալ, մաշինկան ալալ, դենը, Սաթենիկ տոթանալալ, արպենիկնալալ, Նավել կապրալ, պիսել կապրալ, մին վաղցկի շրել չիլալ թակենակ է, ենքան տենը կլալ, պակաս կլալի տենը, նիշտ սրան նրան շրել կետալք մացած։ Բարիշնին թորունալ ալ, են ես կողմից է, մի կողմից է, մի կողմից, կյասն լալ հաստխես, էտ կնեք ենքան սվեսն, սվես տավ կնեք ալալ, միշտ յորալալնես Կոտանան վեր կիսալար, կոտանան յորանայս հաց տասուրած, ռամն տիրալ, մին օրինակ ես տխալըմ, են մին նատխալ, պենրալ երնկալալ տարալ, կեր է հացելըք կերալ, ենա երկու թուրն մնը, մին էին պատուրնաշինել, մին էլ եսմ շինել։ Եստո մին մարդ այլալ, անեն երկևի տանուկ են, միշ այանում, էրուշտեղս եկատա, Խնդրալ աթա, ինքն էլ որդի մահացավ այս պրոնտում, այս վերջի կրվավ, դա ինչ ճանապարտում դղավ, թարդս տենս անցույպի, ասամ աշկեսի, դա դարդան այդ պեամ տուա մենք օպշի ճանապարնշինը, իմ հրակու էր տուննա, այդ ճանապարը են մարդի համարում տուա, թա չէ, ոզմա հայրում մարդի եկատինի տալչ, դա կավ են ահաց է մետրոյն ուման տեղ շինեց, ան են դղավ, Ես վերջում նայակամա խոզին հարկան ինք-ինք կշատավա հողու, մաշինեն կրեցած ընտակինի, այդ կոմը խոզի եկալա կարածավոս տաղն է տեղն է մհելում, տաղան միջում դղ։ Անեն դղավ ենա մղակ երկալած են ով ավնել ենա մղակ երկալ, տա պենտակավ են այսի մետրոյի նման տղսին է։ Ոզում չում է վեր են մին պատար հարուստապր, ող գյուացիներին լալի մի քան է հոքի են լավետի կուլակներին իրեք չորսոք կուլակա եղալ հադուրս Ozumçunlu, benim iyisiyin İslami. Kahamarel, unsasat çorlu xoderin yer kayal tapen takav, canaparen takav. Merhalevanı oynak, lüks aşkarav kinasatı tapen takav, kinasa enhalevanı nista minpen özel perakam, kesan ürayet katıra. Կաթանել արտահայտությունն այսօր էլ գործածվում է Հադրութի խոսակցականում։ Իմ պատկերացմամբ քաթը հեքիաթ բառի վերջին վանկն է ի ձայնավորի սղմամբ։ Քաթանել, նաղլանել, այս օրինակ արտահայտությունները հիմա էլ գործածում են արցախցիները համ ու հոտ հաղորդելով ու ընդգծելով մեր իմաստուն անցյալը։ Կենցաղում էլ հնարամիտ են եղել և իմաստավորել ամեն մի երևույթ։ Այս են վկայում Հադրութի թանգարանում պահվող փաստաթղթերը, հարսանյան ցրավիրատոմսերն ու մյուս նմուշները։ Պետք է նշել, ահա այս հարսանյա ցրավիրատոմսը, որը 1915 թվականին է թվագրված եւ պատմում է Ուրեմն Համասփյուր և Եփրեմ Բարաթյանները հրավիրվում են Հայկանուշի պսակադրության հանդեսին։ Սա հետաքրքիր հրավիրատոմս է, որովհետև սա և գրված է ոչ այժմյան հայերենով, այլ գրված է գրաբարով հին նմուշներից։ Պետք է ներկայացնել Թավրիզի երկաթուղու երթևեկության տոմս է, երկաթուղու փայատերերից մեկը հադրութեցի էր բառաթվը և սա 1917 թվականի երկաթուղու Առաջվա ճանապարհը այսքան է, երկու մետրից մի պատառավ է, 20 այլինչ, որից ոչ մի տեխնիկա չի լար ենցախ, մենակ փայտոնում եք է ուրբան, ձին ուրբան, հետո պլանի մեջ են կծալ, ասան տանատ այսքան կանդելու ուք, այդ պեալն երկու մետր կես պաշտի կանդալ, տոնու պենալ, նղոցա պատվալն այլալիտա, են կողմի պատը տիրել, հիմիք ոզմա ամենա մեծ մաշիններ կինոմա Մենք լատապատար տոնու կիճացավա ամա ըրխինացավմի։ 19-րդ դարում Հադրութը Ղարաբաղի առևտրի ու արեստի կենտրոններից էր։ 1877 թվականին հիմնադրվում է մեիտաքսագործական ֆաբրիկան, որն ուներ շուրջ 50 աշխատող և տարեկան արտադրվում էր 50-ից 60 ֆուտ մեիտաքս։ Այն արտահանվում էր Ֆրանսիա։ Մնակավայրն ուներ դարբլոցներ և 10-ից ավելի արհեստանոցներ, որոնցում աշխատում էին արծաթագործներ, կոշկակարներ, հացթուխներ, զինագործներ։ 19-րդ դարի երկրորդ կեսին գործում էին կղմինդրի արտադրամասեր։ Մեծ թվով հադրութեցիներ մեկնում էին այլ բնակավայրեր աշխատելու։ Հատկապես մեծ համբավ ունեին Հադրութի որմնադիրները։ Գրիմիտին և քարփուկին զավոդն այլ դեղն արտադրում Ամբողջ Հադրութա միջավայրում մինակ տայայով, էտ տեղը չկետալ, առապեա մեկրիշները բանը բոլորը ծասկալ։ 鉛筆くりしにゃらだるチュラシャウンペナラタスカツヘトロタモードンガクリミータダニセトウェルハウスタラジェルタラジェルタナウェルタサンチカンウジェシパナンスクサアタデレルエルスタウェルキャマラアランクリシネタタカウテオネプロカエンクチュムイロックポトムアナメレナンデンタラティタハマラワシミカメワシミペンカロアノチプЗдесь камеры, грамотака, все. К тематуру, эрку, браму завода, лазарут. Это меня, это брама пенекалта, то хазна. Сапстрала, еще тиутала, то хазна, машине чили. Коронеян таск. Пахо есм на гидом чем, тарикан ирекет, пахалок, брама. Таринтас не куамесен млел. Թողման չարուպենան, դեջարում։ Սրահում ներկայացված է 1890-ական թվականների զգեստ, ձեռագործ աշխատանքի նայելով արդեն հետևություն ենք անում, որ այն պատկանել է ունևոր ընտանիքի դստեր, որովհետև այդ ժամանակներում միայն ունևորները կարող էին իրենց թույլ տալ, որ իրենց աղջիկը կրի այդպիսի զգեստ հարսանեկան արարողությանը։ Ու պետք է ուշադրություն դարձնել նաև զգեստի այդ մետաքսից լինելը, որը փաստում է հենց այդ ժամանակաշրջանում Հադրութի մետաքսի փառքը, որը ամբողջ աշխարհում էր տարածված, ինչպես ասում են 1882 թվականին Մոսկվայում այն արժանացել է բրոնզե մեդալի, իսկ արդեն 1883 թվականի Ֆիլադելֆիայում Հադրութի մետաքսը արժանացել է ոսկե մեդալի։ Սա էլ փաստում է այդ ժամանակվա տնտեսության աճի զարգացվածությունը եւ պետք է ասել, որ մեր այդ արտադրանքը արտահանվում էր Եվրոպա, առավելապես Ֆրանսիա։ Դրանից ելնելով էլ արդեն մենք տեսնում ենք, որ հենց Դավիթ Բեկովի աշխատության մեջ նշված է, որ 1908 թվականից հետո արդեն նկատվում է Հադրութի եվրոպականացում։ Այսինքն սկսվում է երկհարկանի տների կառուցումը եւ բնակչության կենցաղը նույնպես սկսում է թեքվել դեպի Եվրոպա։ Այն երկեղեցուն Ռաշկավսկի գլոխը նայել վերկալած Да кис клахарнес. Пеннесе эн ташат карера, леди карец, титират кургаой рашкао. Лок-лок нелал такао кис клакяс. Мен эт кавече лок кандан кратакра мике таза веранорокро. Ёготе на канате бач гоичунчиле. Энлал Картошка пилим колхозу атом, цорена пилим атом, ворпец складайл, норон уже, мозг цадер уже, ха, якого тимбили, ходомен. Она где-то, хаса, каша, это миканитареве уже, гилум якого тимбили. Иначе она складу тарапинецену. Мейла хала мало склада, хастагалал, она сумена нера, чумутаганила пинецену. 19-րդ դարում հադրութեցիների տները մեծամասամբ տեղաբաշխված էր եկեղեցու շուրջը։ Այստեղ էր տեղակայված նաև գյուղական շուկան Երե բազար հայտնի անվանումով։ Աստիճանաբար ընդլայնվելով առևտուրը տարածվում է փողոցի երկու երկայնքով, ձևավորելով նաև Խոր Նախփյուրի բազարը։ Ստեղծվեցին կրպակներ, պանդոկներ։ Ավելի ուշ առևտրական այս շենքերի վրա բարձրացվեցին փողոցի վրա կախված պատշգամբներով երկրորդ հարկերը։ Հանգարանի շենքը եւս իրենից հետաքրքիր պատմություն ներկայացնող շենք է, որովհետեւ այն կառուցված է 1890-ական թվականներին, երբևէ վերանորոգում կոնկրետ չի իրականացվել այստեղ, այսինքն շենքը նույնությամբ պահպանվում է։ Եվ շենքը հետաքրքիր պատմությունն ունի նրանով, որ ահա այս նկարից մենք տեսնում ենք, որ Հադրութի տեխնիկումի առաջին շրջանավարտները 1934-35 թվականին այդ թողարկումը եղել է հենց այս շենքից։ Այնուհետեւ 37-38 թվականներին կա առաջին առաջին միջնակարգ դպրոցի սաների թողարկումը հավաստող վկայական, հետաքրքիր է, որ ահա արդեն այստեղ կան աղջիկներ, այսինքն կրթությունը միատարր էր եւ բաժանումներ չկար տղամարդկանց եւ կանանց միջեւ։ Դու կարծալում ես։ Դա երեք կողմ ունելում կարծալ երկու տարեր եկածով ստա տեխնիկոմ ալա տեխնիկոմ վերավարտեն նրան այդ շինալն տեխնիկոմ տարալն շուշի մեկը ստեփանակեր նանա յետը այդ շկոլալար այդ շկոլմոտ լոխալ կտիսկլա սիեստոմ տասպրծա Մարդկությունն այսօր հակված է հնիկ հանդման գնով նորը կառուցելուն։ Սիրում ենք վազել նորաձևության ետևից Եվրոպային մատնացույց անելով, բայց հենց այդ նույն Եվրոպայում մատով անգամ չեն դիպչում հնություններին, չեն խաթարում ճարտարապետական ոճը։ Հարևան Վրաստանում շրջագայողին վրացիները շտապում են զարմացնել հին ու նոր Թբիլիսիով։ Ցավում են, բայց Երևանն էլ այս առումով կորցնում է իր հին դիմագիծը։ Ես չէի ուզենա, որ արցախցին եւս նպատակահարմար գտնի դարերի վաղեմությունների հանդեպ նույն վերաբերմունքը դրսեւորի։ Մենք ինքն ենք մեր հնությունները։